Լսում եք տիտիկների անուշ ձայնը։ Հրաշալի է, չէ՞։ Քաղաքում էլ կան այսպիսի հաճելի ձայներ, ոչ միայն գյուղում։ Ճիշտ է, գյուղի կյանքը շատ հաճելի ու հետաքրքիր է։ Ահա, այս հավեսով ծլվելոցներից հետո, սիրելի հետևորդներ ջան, բարի լույս ասեմ ձեզ։ Օրը այսօր 100 ձևի փոխվել ա, որ ասեմ։ Բարի շաբաթնօրյա օր մաղթեմ մեզ բոլորիս։ Մեկ ցուրտ ա, մեկ քամի, մեկ այսենց պլպլան արև, երկինքն էլ այս տեսքն ունի, այն կողմից սև ամպեր են գալիս։ Օրը շաբաթ ա, ես երեկվանից իմ մաքրությունն եմ սկսել, որոշել եմ մաքրությունը սկսեմ դրսից, այսինքն ոնց եմ ես համարում մաքուր, մանավանդ սեփական տան մեջ, մարդու դռնից ես էլի որոշում մաքուր ա, ինչ ա։ Դուռը հնարավորինս մաքրեցինք, թեպետ արդեն խոտերը նորից աճում են։ Ծաղիկները սենց դուրս եմ հանել, ավիլն եմ վերցրել, էս իմ ջոկած կարտոֆիլից էս ա մնացել, էս էլ մեզ շատ ա ու քիչ չի, այդքան ինչ եմ անելու։ Նորն էլ արդեն դուրս ա եկել։ Էս էլ աղբի համար նախատեսած դույլ ա։ Վերցնենք, իջնենք ներքև, էս աստիճաններով, մաստիճաններով, սաղը մաքրել ա պետք, էս արանքներով, հեսա խոնավությունը տալիս, թափում ա։ Շատ էս բաներից որ պրծնենք, էս պատերն էլ ա, ինձ թվում ա, ներսից մաքրել ա պետք, էս իմ փայլացրած պղինձներն ա ու կարտոֆիլը մաքրելուց հետո այն սենց բաներ ա մնացել, ծլերն ա մնացել, եկել եմ սրանց հետևից, որ մաքրեմ, հեսա, այ սենց մնացել ա, այն օրը ժամանակս չհերիքեց, բայց մինչև ըտե մաքրելը անցնենք պահածոների մոտ, այնքան էլ պահածո ունեմ, կամպոտներս լավ հատավ, այսօր էլ կարող ա հավեսս տա, մի-մի կամպոտ տանենք, խմենք։ Էս ինչ ա։ Ահա, էս մոշ ա, կատրաստկի։ Կարելի ա, հատիկներ էլ ունեմ, սառցախցիկը։ Կարելի ա ժելե սարքեմ, համով ուտենք։ Համ ես եմ սիրում, համ Ալեքսս։ Էս էլ են խոշոր մոշի կամպոտն ա, էս տանախտ կտանեմ։ Ստե սենց թթուներ ունեմ, տարբեր ձևի, էս տնական վարունգն ա, էն կառնիշոնատիպի, մուրաբեք, թզի մուրաբա, հիմնականը, սենց էլի, տարբեր բաներ ունեմ, կեչուպ, մեչուպ, օպա, հավիլս ընկավ, սենց կամպոտներ ունեմ, մեկումեջերով, եկեք հասկանանք, էս ինչ ա, ծիրան բալ, թող սա ստեղ գնա, էստեղցն էլ հանեմ, սրանք էլ հանեմ, հոպա, ու դատարկ բանկեթը այս է իրան ուղարկեմ տեղը Սիրելի հետևորդներ ջան, որ ամեն ինչը կարգով մարգով լի։ Ասում են այս տարի ծիրան չկա, ծիրաններից ձեռ չեմ տա, որ պապան, ախպերս սիրում են ծիրան, մեկ էլ տեսար էլի գան, չասեմ չունեմ։ Քանի հոգի ասում ա, որ այս տարի ծիրանի տարի չի։ Էս ինչ ա, էս էլ աշպան կա։ Այս սրանց տանել ա պետք։ Ապա սենց սիրուն հավեսով դասավորել, որ սենց շաղուլ բաղուլ չլի։ Օպա, էս էլ սենց։ Արի դուդուս, ախպերոջ ջան, քեզ էլ դնենք ստեղ։ Էս էլ այս սենց տեղավորենք ծիրանը գիլասի հետ, թող սրանք մնան։ Էս էլ շպանկա է, շպանկ են էլ Ալեքսը սա շատ-շատ սիրում։ Մի ինձ ինչ ա մնում, էս արանքի թափված բաները ավլեմ, այս վրա բերեմ, սիրուն շնորհքով, տեսեք, փլվում ա էլի սենց, սա սրան էլ ա շնորհքի բերել պետք ա, որ իմանաս ինչ կա, չկա հայոց աշխարհում, այսենց։ Էս հələ այսենց մաքրել ա պետք։ Էս տեսքը տեսաք, տեսաք, էս ա մաքրեմ, պրծնեմ, վերջում հավեսով ցույց տամ։ Տեսեք, էս էլ էս արանք մարանք սաղ ավլել ա ուզում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, կարգի բերի և թարեքները և ամեն ինչը։ Նայում եմ էս թասերին ու մտածում, ասում եմ, էլ հաստատ չենք էլի օգտագործում, այդ փակելու, զակատանելու պահերը քչացրել ենք, պետք ա 1 կիլո, պետք ա 2 կիլո, իսկ ժամանակին այ էս մեծ թասերով դնում էի մուրաբա եփում, կամ ինչ-որ ուրիշ մի բան, քանի որ դե ընտանիքը մեծ էր, իսկ հիմի այ սենց մաքրեցի, ստեղ էլ ա էլի մեջը սարքել ուզում, տենանք երբ ենք պրծնում, մի քիչ թեթևանում, լույսն անջատենք, ահա, այ սենց հավեսով ու սիրուն մաքրեցի ոնց պետք ա, էն երկու կարտոֆիլը լավն էր, եկեք սրան տանեմ, թող մի հատ լավ թափոխվի, նույնը էս արանքները, այս իշավոտնուկները դնում ենք, ծեր մեր զալում սեղան գցում ու քեֆ էր անում, այն նկարները լավից վատից էլի ցույց տվի, էս էլ թողամ Ալեքսին աշխատանք, որ ինքն էլ աշխատի, պարապ չմնա, ահա, բայց սա չէ, ես մեկը գցեմ, սա ախպար կխա։ Ինչ ասես, որ կթա։ Հիմա գնանք տուն, ինչ եփել այսօրի, ահ, ծուտերս եկել են էլի, հարցերը կարգավորել, ահա, ու տենամ ինչ եմ անում, այս մի կողմի հայաթն էլ եմ ուզում մաքրեմ ծաղիկս, բայց երևի Դա էլ է գուց։ Չեմ ուզում շատ ծանրաբեռնեմ, երեկ շատ եմ չափն անցել։ Հագուստս դրել եմ, էսա կհագնեմ, կփոխեմ, մի աղբի տոպրակ էլ ստե ունեմ, սա հավաքեմ ու միանամ ձեզ։ Էս մեր երեկվա կերուխումն ա, այ տենց բաներ։ Ալեքս ջան, հիմա սիրելի հետևորդներս, դեմքով ձեզ բարի լույս եմ ասում։ Մեր նախաճաշը այսօր դառել ա, ժամը 12-ը, ինչ անեմ, զարթնել եմ, գործեր, հոգսեր, լիքը գործեր, այ որ մի կամ ստեղ էր ելնում, սենց չէր ելնում, ամեն ինչը տեղը տեղին էր ելնում։ Լա մի հատ դուք նրան նայեք, էլի։ Կամպոտ էի դրել, հիշում եք, որ ասի երկուսն Ալեքսը կբերի, մարդը երկուսն իրար հետ ա բերի։ Ձեռը ծաված։ Չէ, չէ։ Որը բացենք։ Մի հատ մեր կամպոտներին նայեք։ Սա, Սա մոշա։ Սա մոշա հետ տանեմ։ Չէ, պետք չի, ես ինձ Այս պետք սա։ է։ Դա Սա։ շպանգեմ, չէ, ես տենց է գիտեի։ Մի հատ անձեռոցիկ դեր։ Մի հատ։ Ուֆ, համով հաց ենք ուտելու։ Իսկ նիկայ վաղ։ Ժամը 9-ից մենք սեղանի ապրիմ տղան։ Մենք սեղանի շուրջ նստած էինք արդեն։ Տար, հացը, պանիրը։ Ալեքսանդր, սրա մեջ դիր։ Դիր ներքև, Տանեմ դրսում դնեմ։ դիրը տեղ ու համբերի, լավ, Ալեքս։ Էս, էս։ Ընդամենը ինչ ա պետք եղել, սիրելի հետևորդներ, մի քանի կանաչի, պատարագախանի, Քեզ էր, իհարկե, էս քեզ։ ձու ու այ սենց համով ուտես, դու խայ։ Էլի դնեմ, Էլի, հա։ հա։ Դիր։ Էս, էս։ Մերսի շատ, դե քեզ բարի ախորժակ։ Քեզ էլ անես էլ տար, Ալեքս ջան։ Օպա, կոմպոտիկ, ա, կոմպոտ։ Էս գնաց տեղ, էս ստեղ։ Յա, սրա գույնին նայենք էլի։ Ուխ։ Համով, համով, ինքան համով ա։ Փորձեք, փագեք։ Շատ համով ա։ Էս էլ իմ տղուկին։ Ահա։ Եթե դուք էլ եք հասնում, ձեզ է բարի ախորժակ։ Ուրեմն նախաճաշելուց հետո շատ ժամանակ ա անցել, էս ա ժամը 4-ն ա։ Ես այսօր դեռ կոֆե չեմ խմել ու հավատացեք, մեկ-մեկ երևում ա այդ պակասը։ Չեմ էլ հասկանում այսօր օրը ոնց թռավ, էդ ոնց գնաց, էդ ուր գնաց։ Ճիշտն ասած, ուզում էի էլի լվացք միացնեի, որովհետև երկու-երեք անգամվա ես դեռ լվացք ունեմ ու եղանակն էլ թույլ չի տալիս, որ շուտ-շուտ անես, մի տեղ կտրես ու պրծնես։ Հիմա ամաններս լվացել էի, տենց էլ թողել, էն սենյակում բզբզացել։ Ճիշտ ա, լոգասենյակը ցույց տվի ձեզ, ես կոֆե եմ դրել, դուք էլ դրեք, գիտեմ իմ հետ սրճողները շատ են, ինչի համար շատ-շատ շնորհակալ եմ։ Է, լավ էլի։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, համ ամանները սրբեմ, իրիկվա համար էլ ուզում եմ կանաչ լոբի եմ նախապատրաստել, որ տապակեմ։ Երեկ խանութը մաճկովս ընկավ։ Կանաչ լոբու կիլոն 1500 դրամ ա։ Հիմի գիտեմ ասելու եք, ինչ թփի քաղաքի, ինչ մառազիլկին է, բայց ովքեր իմ տարբերակով սարցնում են, հաստատ եմ, որ ընտիր ա։ Ես հենց նստեղը ոչ մի բան չեմ ասում, մարդկանց էլ չեմ խաբում։ Այսենց տեղավորեմ։ Էս մի կողմն էի ուզում անցնել մաքրելու, բայց զգացի, եթե էս մի կողմին էլ անցնեմ, ճիշտ ա, մենք արձակուրդի մեջ ենք, բայց Ալեքսի հետ շատ-շատ պարապել ա պետք, ու այդ արձակուրդները մեզ չեն վերաբերում, կոպիտ ասած ու ճիշտն ասած։ Ես էլ միշտ էլ ճշտի անկեղծության կողմնակից եմ։ Կոկորդս ոնց ա ցավում, Աստված, չի անցնում вообще։ Դրա համար արձակուրդ լինի, չլինի, մենք դա մեզ չի վերաբերվում, մենք պարապելու շատ-շատ տեղեր ունենք։ Ու եթե հիմի էլ են մի կողմը մաքրեի, ֆիզիկապես սպառվելու էի ու ինձ չէի կարանալու տրամադրեմ, որ Ալեքսիս հետ պարապեմ։ Ես էլ դա չեմ ուզում։ Այս պահին ամենաքիչն է դա ուզում։ Մի հատ տենանք կարագով սոխառած եմ արել։ Պատկերացնում եմ այն մարդկանց վիճակը, ովքեր չեն սիրում սոխը։ Մառազիլկում աշխարհի լոբիա, պամիդորա, այ տենց բաներ ունեմ։ Ուզում եմ վերջացրած լինեմ, համ էն մառազիլկ ես անջատեմ, համ էլ վերջ էլի, արդեն էսա շուտով թազեն էլ որ դուրս գա, էլ արդեն հինը տենց չի ուտվի էլի։ Ժամկետ անց բաներ էլ չեմ սիրում։ Մի օրինակի համար, եթե գնայի ու պառնիկի պամիդոր լցնեի ճաշի մեջ, այնա դաշտինը կլցնեմ ու ավելի համով կուտենք։ Կա չէ՞ տենց բան, ասեք տեսնեմ։ Ահա, всё։ Էս էսպես մի հատ ձեռքս լվամ։ Հետո այստեղ կիսատ լոբի ունեի։ Էս եմ ուզում լցրած լինեմ։ Դեռ երկու-երեք պաչկա լոբի ունեմ։ Ունեմ, որ վերջացրած լինեմ, որովհետև գլուխս ցավում ա։ Ասեցի, որ պետք չի էլի։ Էն էլ սենց մեծ տոպրակներով եմ պահում։ Ինքը լավ բան ա։ Մի օր ամեն լոբի կարգելու պես եմ հիշում։ Մի գրառում էի ստացել, որ ինչ մեղք եք, այդքան լոբի ուտեք կլինի։ Ախ, բայց լոբուց լավ բան, ինչի ենք մեղք։ Իմաստը ո՞րն է մեզ խղճալու, երբ որ լոբին ինքը շատ համով ա ու օգտակար համենայն դեպս շատ բաներից։ Էգուց էլ այն մի կողմը կանեմ, հետո արդեն կանցնեմ տանը։ Տունն էլ եմ ուզում տակից գլուխ իմ ուզած ձևով մի հատ մաքրեմ, հետո գնամ երկրորդ հարկ, ես իմ գործս չի հատնում։ Շատերն ասում են՝ երկու հոգի եք, ինչ ես անում այդքան, ուզում ա երկուսն լնես, ուզում ա տաս երկուսը, ամանները լվալուց տարբերությունը կզգացվի մենակ, մյուս ոչ մի գործում տարբերությունը չես զգում։ Այն որ շատ շատերդ իմ հետ կհամաձայնեք։ Մի, չգիտեմ, ուզում եմ տանից փախնեմ, գնամ դռանը նստեմ։ Բայց դռանն էլ ցրտոտ ա էլի։ Վախենում եմ, թե այս վիրուսը նենց էլ չի ուզում նահանջի, էլի, չի ուզում։ Ինչ ուզում ես արա, չի ուզում։ Հավաքանի հիշել եմ, մի հատ տնամ դանդաղ ունեմ, թե ունեմ կարելիա ժելե։ Հա, ունեմ, ինչ լավ ա։ Այդեք, ահա, հերիք ա։ Ժելե կսարքեմ, այդ հատապտուղ բան ուզում եմ սաղ վերջացրած ելնեմ, որ մի հատ համ սառնարանն եմ ուզում անջատեմ, մաքրեմ, համ առավել ևս սառցախցիկը ուզում եմ հանգստանա, որ էսա կարագ առնելու վախտը գա, արդեն ուզեմ, չուզեմ, նորից միացնելու եմ ու մամա ջան, խիո գլուխս ցավում սենց, ինչն է պատճառը։ Ալեքսս ասում ա, մամ ջան, ուզում եմ գնամ մաքուր օդ շնչեմ։ Այսենց։ Երևի թե ստե նստեմ, թե սրանք գցեմ լվալու, երևի թե կլվանամ, բայց ոչ այս պահին, այս պահին նստել եմ ուզում։ Շատ եմ հոգնում, շատ, երեկ սենց մի հայացքով նայում ես, ասում ես, հա դե էդ ինչ էր։ Երեկ շատ, շատ եմ չարչարվել, չափից շատ։ Շտատիվս պարախլի դայանը։ Չափից շատ եմ չարչարվել, թազա էլ շտատիվը։ Ու սենց ա, չէ, բաքսին որ չենք վառում, սա միշտ աչքի առաջ եմ թողում, անընդհատ ամեն րոպե պետք ա գալ։ Ծաղիկներս եմ դուրս հանել, թեպետ Ալեքսն ա ինձ օգնել ծաղիկների հարցում, բայց սրանք երևի թե կթողամ։ Պատկերացրեք, վառոդից դուրս այսօր չեմ եկել։ Երեկվանից էլ ուզում եմ յասաման քաղեմ, թե մինչև հիմի քաղել եմ ես այդ յասամանը։ Այն օրն ընկերուհիս եկավ, քաղեցի, տարավ, ասում ա, բեր քումար էլ քաղենք, ասի չէ, ճիշտն ասած, մրսում եմ, սառն էր եղանակը։ Ասում ա, դե որ թողիր չտես էլ քաղի, ու տեսեք, որ ճիշտ ա դուրս գալիս։ Խալիներս եմ ուզում լավ մաքրեմ, մինչև կլվանամ, մինչև լվանալը, որ մանրակրկիտ ձևով մաքրել եմ ուզում։ Վարագույր ուզում եմ լվացքից պրծնեմ, որ միանգամից հարթուկ անեմ։ Շատ գործ կա։ Էն սենյակների մասին էլ չասեմ, չենք կարող պրծնենք, ժողովուրդ։ Չգիտես ինչի չի ստացվում, շատ, շատ ա ձգձգվում, չափից շատ։ Մի այլ կարգի ձգձգվում ա։ Չգիտեմ ինչի ա այդպես։ պատվեր ունեի, պատվերս սխալ էր եկել։ Մտածում եմ այսօր գոնե կգամ, մի հատ պրծնենք։ Ռեմոնտի ռտարից էլ եմ արդեն հոգնել։ Այն որ էլ ոչ մի ձևի չես ձգում։ Ուզում ես սենց լորդ անջատես ու քո առօրյա կյանքն ապրես։ Այ այդպիսի բաներ։ Ինչ անում իմ Ալեքսը։ Այսօր երեկվա մաքրածս բացել եմ դուռը ու այն ակուրատնի վիճակից քեֆս եկավ։ Ուղղակի ես կրկին անգամ համոզվում եմ, այ երբ որ գնում եմ մորքույս աղջկա տուն, իրանց հետ եք վարձիր, այա հեշտ է շատ հավաքելը։ Իսկ սեփական տանը անընդհատ գործը կա, անընդհատ, անընդհատ։ Ու ես էլի օրը կիսվեց, նորից հիվանդացա։ Առավոտից լավ եմ մտնում, կեսօրից այն կողմ հաս, կոկորդ, գրիպ, գլուխ։ Այ այդ ձևի բաներ։ Սիրելի հետևորդներ ջան։ Շատ հաճույքով ու հավես ձևով իմ կոֆեն ձեր հետ խմեցի։ Վեր կենամ, կատվից դուրս մի երկու գործ էլ ունեմ, բայց փոշու կեղտի հետ չի կապված։ Շորեր տանել, մի խոսքով էլի ամառ, ձմեռ, գարուն, ամառ, պահել, դուրս գրել, այ այդ կարգավիճակն է։ Այն որ եթե ես դրանք էլ ձեր հետ անեմ, գործերս հետ կընկնի։ Այն վաղտ որ ժամանակ էի ունենում, ցույց էի տալիս, էս եմ հանել, էն եմ հանել, էն եմ հանել, բայց հիմի դրա ժամանակը չի հերիքում։ Այնպես որ վեր կենամ, գործերովս զբաղվեմ, հետո տեսնեմ, որտեղ ենք հանդիպում։ Մի հատ գոնե դուրս գամ, հարևաններիս տենամ, ինչ կա չկա։ Խոսքիս վրա ընկերուհիս զանգում է։ Սիրելի հետևորդներ ջան, ինձ մոտ օրը շարունակվում է հավեսով ու ջիգարով, տրամադրությունս բարձրանում է, նամանավանդ այն դեպքում, երբ որ Ալեքսս գրավոր ա գրում, դա իմ համար մի ուրիշ երջանկություն է։ Համեցեք, ովքեր են սիրում։ Ես Նիկայի հետ էլ ուղարկեցի։ Մի քիչ համառում էր, բայց թե համոզելու վրա է էլի։ Հələ ասեք, տեսնեմ։ Կռահում եք, ես ինչ եմ սարքել։ Պախ, պախ, պախ։ Այսքան անուշ, ոնց ենք ասում, անուշ ընկեր Նաջարյան։ Այս սենց անենք, թող ինքն իրան լավ զգա։ Տակ, ամանի սրբիչը։ Գիտեք ինչ եմ սարքել, ժելե։ Ժելե, ժելե։ Էնա վերջինն էր։ Ասի դրա վերջն էլ տամ։ Սարցախցիկս ազատագրեմ, որ մաքրեմ։ Մաքրել ա պետք։ Այնուհետև լվացք եմ արել, լվացք փռե։ Չգիտեմ, դուք էլ եք իմ նման, սենց թողում եմ, որ վերջի կաթիլից հետ կաթա։ Շատ հավանում եմ սրան, շատ։ չափից շատ։ Ու այն որ տնտեսական, մնտեսական, սաղ մի հետուց պրծնում ա ու լավ էլ փող ենք ծախսում, չէ՞։ Տնտեսական հաճույքների վրա Անահիտ, ես վրազը, վրազելը հոգումը չի, աղջիկ ջան։ Ես չեմ սիրում վրազելով գործ անել, որովհետև էդ էլ իմ այո։ Այնտեղ մնաց, ինչ անեմ էլ։ Սիրելի հետևորդներ, ի՞նչն ա մեզ խանգարում։ Այս մի հատ գցեմ, թող լվացվի։ Արագ, արագ, ուր ես գնում։ Այդպես արագ։ Օպա։ Միացիր։ Մի հատ էս դարակս էլ եմ ուզում։ Ես չեմ սիրում, որ դարակը բացես, խառը տուշ լինի։ Այստեղ մի բան էլ չի։ Ինչը չի են, չեմ կարող հասկանալ, թե ինչը չի են։ Սենց։ Ինչ ա։ Էս գդալն էլ էլի։ Էս Նիկան էր բերել Ալեքսին։ Մի տեսակ ոնց որ սուվենիր գդալ լինի Ֆրանսիայի։ Լավ։ Սրա հետ ուրիշ միտք կկապեմ, թող մնա։ Ադիդուբի էլ ունեմ։ Կարելի ա և պատրաստել։ Ինչու չէ որ։ Սենց։ Սրանց հետ ես չկարողացա հաշտվեմ, սիրելի հետևորդներ։ Չգիտեմ ինչու, բայց չստացվեց, ավաղ։ Ոչ մի ձևի։ Մուրճիկը, մուրճիկը։ Կոկտեյլների ձողերը։ Ուր ա ամառ, մի հատ էլ կոկտեյլ ու սմուզի։ Որտեղ մնաց ամառը։ Не знаю։ Էս սենց։ Այս է իմ դարակի նման ա արդեն։ Թե չէ ինչ էր։ Էս էլ դնենք, սրա հետ գործում եմ անելը։ Հետո կանենք շղկլ-թխկլը մի կողմ։ Տենամ Ալեքսիս կարամ համոզեմ մի քիչ սամակատ քշի։ Գիտեք, չէ, ինչը գցեցի, որ լվացվի, այս ադյալը։ Էս էլ որ անենք, էս էլ տանը ինչն ա բոլը դնեմ, ախտը, զուտ ինչ ա, սարցախցիկի այն բաները, տոպրակները, սա էլ դնեմ, տղուկս կանի թափի, ես զբաղվեմ իմ գործերով։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, շարունակվում ա մեր օրը, հենց մայթն էլ ա։ Այնպիսի սև ու մութ ամպեր են կուտակվել, ես որ վախենում եմ, որովհետև ոչ թե անձրև, այլև սելավ ա գալու։ Էսա սրանք տեղը դնեմ, ես կգամ ցույց կտամ, խայտառակություն ա։ Էս մայիս ամիսը ճիշտ ա, միշտ ա մեր մոտ այդպես, բայց էս կարգի սա իրոք խայտառակություն է։ Ինչ կա էլի էսքան անձրև, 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 սկիզբը կա, վերջը չկա ու չկա։ Սիրելի հետևորդներ ջան։ Ստեղ հիմա կանաչի ու ձու եմ ուզում հանեմ։ Ձուն քիչ ա։ Երկու հատ ա մնացել։ Բայց թե ինչ անեմ, եթե տենց ստացվի։ Այսօր կվախենամ դուրս գամ, հն գնամ փուռ, դաժե փուռ գնալն եմ վտանգավոր համարում, հələ ինչ ընտիր սամիթ ա, սամիթ է, սամիթ է։ Մի անգամից պոչերը կտրեմ։ Սա հենց թողամ։ Հետո համով բաներ սարքելու համար հաստատ պետք կգա։ Այս կռանթը ինքն եմ սիրում, որ ցնցուղ ա, կամ ցնցուղ ա, կամ կռանթ ա, կանաչու համար շատ լավն ա։ Այս բերեմ ստեղ։ Ես ասել եմ, չէ, որ ճաշերս ամենամարմանդ կրակի վրա եմ միշտ եփում։ Շատ արտակարգ եմ, շատ սկսեց անդը գոռալ։ Դռանը փռած լվացնում եմ։ Այսօր մի անգամ վանը հավաքել եմ, այս ադյալը դեռ չէ։ Այս մի հատ սենց լավ խառնենք, հավեսով ու հաճույքով։ Ահա, այս սենց։ Ալեքսի հետ էլ ենք զբաղվել։ Ու ես ինձ այդ փաստից լավ եմ զգում։ Բա, զանգում են ինձ։ Ծանոթներս արդեն լավ գիտեն։ Հենց զանգ ա գալիս, հո չես նկարում։ Էն որ գիտեմ չեն նեղանում, ասում եմ հա, նկարում էի։ Այդ պահին էլ էլի, որ խոսքդ կրճատում ես, հետո արդեն մոռանում ես, թե ինչ ես անում։ Դրա համար ես ստեղ ասի մի հատ սա խառնեմ։ Ուխ, էս ինչ լավն ա եղել։ Եվ մի հատ տերևներ ջան, շատ անուշաբուր են, շատ հատիկ-հատիկ, ընտիր ա ստացվում, ընտիր։ Թղթել է, շղթել է։ Կանաչի ջան, քեզ ով խնդրեց, որ թափվես, հա՞։ Ով խնդրեց։ Ես որ ես էի, ես չէի ուզում։ Էս սարքեմ։ Մի հատ էլ գնամ վերջից ու ներտնական, այնքան լավն է, երբ որ օգտագործում ես տնական ձու, դա մի ուրիշ համ ու հոտ ա։ Մեկ-մեկ նկատում եմ, որ օրինակ մարդիկ սարքում են սենց ճաշ ու մի ձու են լցնում։ Մտածում եմ, ասում եմ, լավ, այդ մի ձուն ինչ արավ այդ ճաշին։ Իմ համար էս երկուսն էլ էր մի քիչ-քիչ, ես երեքը կլցնեի, բայց թե չեղած դեպքում էս էլ ա։ Էլի բան։ Խա, ես ինչ համով եղավ։ Մի հատ մոտիկ բերեմ։ Всё։ Կռիվ կինի դուրս։ Այս դնեմ այստեղ։ Ուրեմն սրանք էլ մինչև սառան, պնդացան, սիրելի հետևորդներ։ Ամեն դեպքում փակեմ, տեսեք։ Չի անց թվում, որ չի նկարում։ Դաժե որ ձեր տվի, տակը սառն էր։ Այդպես սառել է։ Այս հանեմ։ Անձրև, անձրև մի արի։ Ես գնում եմ բանջարի, կակոյ բանջար։ Ես բանջարի գնացող չեմ։ Այդ մի բանը սուտ չեմ ասի։ Եկավ, եկավ են էլ ոնց եկավ։ Այ հայ։ Սպասեք։ Այս սեփական տան էդ ա լավ։ Պրինցիպի, այս չորա։ Ուխ, այն որ լվանում ես, տենց եք, ինչ սև ամպեր են։ Պապա, պապա։ Անուշ, հոտը գալիս ա, ջան։ Այս եղանակի հետ ոտքերս ցավում ա։ Այն որ մեկ-մեկ ամաչում էլ եմ, որ այդքանը ասեմ։ Բայց չեմ ինչ անել, երբ որ իրոք ցավում ա։ Բալկոն, մալկոն, սաղ մաքրելու ա։ Ինչ կա, չկա, զուտ մաքրելու ա։ Կեղտի մեջ ա սա։ Այսպես։ Ինձ հետաքրքիր է։ Մեր վարպետը գալու ա, թե չէ։ Էլի մնաց յասամանս քաղելու։ Ինչ անեմ։ Սպիտակեղենից սրա կարն էր խոնավ մնացել, բայց ես էլ աչոր մի հատ հասկանամ։ Սա չորացել ա, բարակեր է ինքը։ Էս էլ տանեմ։ Օպա։ Իջնենք ներքև։ Всё։ Այսօրվա օրից էլ եմ գոհ։ Շատ հավեսով գործ եմ արել, մի քանի բան առաջ եմ գցել, ինչ պլանավորել էի։ Արի քեզ սենց անեմ։ Շտատիվ ջան, չընկնես, սղկվես։ Բա ինչ կանես, ոնց կարաս չընկնես։ Ուրեմն տենց մնա։ Մի հատ սիրան ծալեմ։ Դնեմ հարթուկ ունեմ մի հեկտար։ Մի ծեից լվացել եմ, բայց չեմ հարթուկել։ Ստե Ալեքսի տետեր գրիչն ա։ Կարևորը Ուխայ, հոտը լավն ա շատ, շատ և շատ։ Ուզում եմ, որ անից լավ հոտ գա, բայց աերոզով փչելը չեմ սիրում։ Նկատած կլինեք։ Ես աշխատում եմ, որ չօգտագործեմ տենց բաներ, որովհետև չեմ սիրում։ Սենց սիրուն։ Օպա։ Էս։ Վերջ։ Գոհ եմ այսօրվա իմ գործերից։ Էսա մի հատ ընթրենք մեր ու տղա, մեր պուճուրու տաքուկ ընտանիքով։ Ահա, այս կողմը դուրս չեք։ Ու արդեն ասել եմ, որ իրիկունները ոչինչ չեմ նկարելու։ Դա մեր երեկոն ա։ Այսենց։ Աչքս ճամփին ա։ Այնպես որ ձեզ ասում եմ, ցտեսություն, լավ եղեք, առողջ ու երջանիկ, կհանդիպենք վաղն առավոտից։ Բարի խաղաղ գիշեր բոլորիս։